88 երկրաշարժից 21 տարի անց Գյումրիում խիստ վթարային 88 շենք կա։ Ամենավտանգավոր շենքը դա քաղաքի կենտրոնում, Մարսպետարանից մոտ 100 մետր հեռավորության վրա գտնվող տեքստիլ կոմբինատի նախկին հանրակացարանի շենքն է։ Այն 7 տարի առաջ դեռ պիտի ապամոնտաժեին, այնինչ առ այսօր 12 ընտանիք շարունակում է ապրել, ամեն վարկյան շենքի ամբողջական ինքնափլուզման վտանգն աչքի առաջ ունենալով։ 7 տարվա ընթացքում շենքը հասցրել է 7 անգամ ինքնափլուզվել, ու ինչպես բնակիչներն են պատմում, միայն այդ օրերին են իրենց հիշում ու շատ արագ մոռանում։ Գարեգին Նժդե փողոցից նայելիս արտակուստ շենքի խիստ վտանգավոր լինելն այնքան էլ ակնառու չէ։ Միայն ճակատային ինքնափլուզված հատվածն է տեսանելի, այնինչ բակի հատվածում բոլորի աչքից հեռու շենքի միջնամասի մի ամբողջ մուտք ինքնափլուզված է այդպիսով շենքը երկու հատվածի բաժանելով։ Բնակիչների ապրելակերպը ներկայացնելու համար վախենալով, բայց մուտք գործեցի շենք ու երկու ընտանիք այցելեցի։ Պետրոսյան Կլարան աշխատել է տեքստիլ կոմբինատում ու 40 տարի է բնակվում է այդ շենքում, ընդ որում ամենավտանգավոր հատվածում։ Երբ որ հանկարծ մի հատ փլուզում եղավ, վազելով կուգան, տեսնենք որ զոհ չկա, թողնենք իր տան։ Այ հիշելու վախտ է, այդ վախտ է։ Ղեկավար, հյուրաստի ղեկավար ոչ ենք, ղեկավար որ ղեկավարն է, մի ուրեմ թող հանդիպե նայել շենքի դրությունը։ Դուք ամենավտարային հատվածում եք ապրում։ Հիմա չենք վախենա, որտեղ երկու կոմից սխմվել արդեն, սովորել ենք։ Չեք վախենա։ Չէ, Աստված պահի մեզ։ Շենքը ոչ միայն ամենավտանգավորն է, այլև զուրկ է կոմունալ հարմարություններից։ Շենքում սանհանգույց պարզապես չկա։ Հաջորդ նայցելեցի 4-րդ հարկում բնակվող Ռոզա Մուրադյանին։ Մեկ սենյակում, որն ընդամենը 12 քառակուսի մետր է, արդեն 21 տարի է բնակվում են 4 անձով։ Այն և խոհանոց է, և ննջասենյակ, և չզարմանակ, նաև զուգարան։ Արոտեվան ենք, արդին տունը սպրվել է, դեթե տեղափոխենք եկրենք ստանալու։ Այս տարի չենք օգտար, որև 1113-րդ համարն են։ 21 տարի աստեղ ենք առում, ես մի սենյակի մեջը, 4 անձ։ Այսինքն դուք այդ բլված հատվածը անմիջական հարց։ Հա, միջան էս կողմը, երրորդ բանը, լուսամուտն անձեն կողմից երրորդն է։ Ես մի սենյակի մեջը, տուալետ չկա, բան չկա, լուսամուտը դեն թափում ցած, էդա։ Ես մի հարմարություն, ես մի սենյակն եմ։ Սա ըստեղ։ Հիմա պիտի այս շենքը գոյություն չունենար փաստորեն։ Հա, չունե դար, դի դուք եք ասում, մյուսները, բայց նրանք սպասում են ինչ-որ ստեղ դամփոմը, դա զոհեր են, ու նոր սենց ելեն բոդի կանը, թե չնա, ես չադի պետք է նա։ Երբ որ ստեղ ենք փլուզում ակ դարում թափո, նորի ժամանակ սենց մի անգամ ես քուքան գնային, քծեն, բռնեն ու քթոջիտ։ Էդ բախտ, թե ի՞նչ բան։ Չեք վախենում, բա։ Ինչ անենք, որ այդ անմնանք, մնալու տեղ չունենք։ Այնտեղ ինչ վախենում ենք, աստուն աղաճելով քնում ենք, աստուն աղաճելով գնենք, տունը չենք մնում այդ ամացումը, դարսենք, մի կորերս տրտեր անցնենք, երկու գան քնենք։